Պարզեցրիր դրանց մեջով ինչ սև կատու է անցել։ Անահիտը օրագիրը չի տվել Հակոբին, ասելա փոշմանել եմ։ Հակոբն էլ դե նեղացել է, ասելա ինչ չես վստահում։ Հիմա իրար հետ էլ չեն խոսում։ Էս է եղածը։ Հոյակապը։ Դրա ինչն է հոյակապ կասես։ Գնամ մտնեմ տուն, թռցնեմ տնից օրագիրը, որ չբերի դպրոց ոնց եմ գողանալու։ Մի բարթացրա, անհնարին բան չկա։ Մեկ-մեկ բերում է, չէ՞։ Ուղղակի մի քիչ ավելի ուշադիր եղի։ Հա, բայց դրա հոյակապը ո՞րն է։ Այ որ ուղեղդ աշխատացնես կհասկնաս։ Հիմա որ օրագիրը կորիուն վրա կկասկածեն։ Հակոբի։ Այ ապրես։ Իսկ առաջ ում վրա ասես կկասկածեին։ Այ էտա հոյակապը, գնացինք։ Օրագիրը չտալը սխալ էր, եթե խոստացել էր, պիտի տա։ Խոստաց, Սոնա դու կարծիք է ունես։ Հակոբը ճիշտ է արել, որ նեղացել է։ Հարցն էստեղ օրագիրը չի, այլ սկզբունքը։ Ես էլ նույնը կանեի, խաբել է։ Երևի որ թողնենք, մինչև տարվա վերջ օրագրից կխոսեք։ Երեխեք, այդ ձեր գործը չի։ Անահիտը իրա օրագիրը, կուզի կտա, կուզի չի տա։ Դա բայց խոստացել էր, չէ՞։ Հետո ինչի խաբեց։ Հայկ, այդ Հակոբի ու Անահիտի անձնականն է ու պետք չի խառնվել։ Արևը ճիշտ ասում, այդ մեր գործը չի։ Մայրիկի արև, չեմ հասկանում։ Սրանք եկել են դաս սովորելու, թե Անահիտի օրագիրը քննարկելու։ Թիթիզներ։ Հասերին։ Ստել ուր, բայլույզ ոնց ես։ Լավ, նորմալ, աշխատանք են։ Են գիրքը կարդում ես։ Հա, կարդում եմ։ Ու ինչ հետևության եկար խրտվիլակի թաշվով։ Սերին հետո կխոսենք, էլի աշխատանքի եմ։ Զբաղված եմ։ Յա, զբաղված եմ։ Երեխաներ, ես երեք ձեզ ասել էի, որ այսօր Լավ չասեց պստիկ բալիկներ։ աշխատանք իմ սիրելի ուսուցիչը թեմայով։ Հանեք գրիչներ, սևագիր թղթեր եւ անցեք գործի։ Ժամանակ կորցնել պետք չէ, քանի որ ինչպես ասացի, այս գրավորի գնահատականը վճռական նշանակություն ունի։ Հիմա տեսնենք, թե ով է այսօր տետրերը բաժանելու։ Մեզ 5 ամսեկանին տեղադրել։ Եթե ուզի կարող է համոզի, որ երեխեքին էլ արագիլը բերում։ Այսօր տետրերը բաժանելու է Արամը։ Մատյանի հետևից էլ ինձ ուղարկեց։ Սիմոն տար, Սիմոն բեր։ Տիկին Չարյան, թողեք ես բաժանեմ։ Ինչու Անուշիկ։ Որովհետև Արամը տետրերը միշտ այնպես է խառնում, որ մինչև դասի ավարտ հազիվ ենք պարզում, թե որ տետրը ումն է։ Լավ, արի։ Ես չեմ գրելու։ Ես չեմ կարող գրել շահադրությունը։ Խոսելուց առաջ նախ թույլտվություն են խնդրում։
Ասա Արտուր։ Ես չեմ կարող գրել։ Ինչու՞։ Ձերքս ցավում է։ Իսկական կոմեդիա։ Ինչից։ Ոզնի բռնելուց։ Ինչ ոզնի։ Սովորական, երկու ձեռքով, երկու ոտքով ոզնի։ Եղավ, նստիր։ Մեկ ես ստանում։ Շնորհակալ եմ բարձր գնահատականի համար։ Շնորհակալությունը հետո կտեսնենք։ Հետոն տարեվերջյան քննությունն է։ Արդ քեզ կտրելու է։ Ավելի լավ։ Մայրիկի արև չեմ հասկանում։ Իմ մոտ ինչ է իրան երևակայում։ Շողիկի մոտ է իրան երևակայում։ Գիտես ինչ, արի դու հիմա ներողություն խնդրի, որ հետո անգամ։ Հիմարություն դուրս տվեցի։ Ոնց որ Արտուրին նոր եմ ճանաչում։ Ուֆ, բայց այսօր բոլորն ընկան Անահիտի ու Հակոբի հարցը քննարկելով ու ոչ ոք նոր շապիկս չնկատեց։ Ապրես, ես չափազանցնել պետք չէ։ Գեղամին ինչ կա։ Անցյալ տարի է մեր դպրոց եկել։ Մենք այս շարադրությունը 6-րդ դասարանից ենք գրում։ Մեռանք Չարյանին կովելով, բայց էլի չի կշտանում։ Բահո, այս շողիկին ա դիտողություն անում։ Վերնագիրն ինչ ես փոխել։ Այսպես ձեզ ավելի դուր կգա։ Ինչու եմ բոլորից շատ սիրում իմ հայոց լեզվի ու գրականության ուսուցչուհի, մեր դասղեկ Տիկին Չարյանին։ Վերնագրի համար մի քիչ երկար է, բայց Ձեռը առնում։ Շողիկ ջան, շնորհակալ եմ, բայց վերնագիրը փոխելու իմաստ չուներ։ Կարող էի շարադրությունը այդպես սկսել։ իսկականից չի հասկացել, որ շողիկը ծաղրում է։ Մայրիկի արև, Չարյանն ու ես նույն հումորի զգացումն ունենք։ Տխուր բան է, լացես հազիվ եմ սսպում։ Ձայն չհանեց, երևի սովորական բաներ են գրել իր մասին։ Այս թարս բանա գրել Հակոբը։ Ես էլ կուզենայի ճիշտը գրել, բայց դե ես ով եմ, որ եթե Գեղամը վախենում է ճիշտը չի գրում, ուրեմն ես էլ։ Ում ես սպասում, Հակոբ գրի։ Մտածում եմ, Տիկին Չարյան։ Ինչ ես մտածում։ Մտածում եմ, թե ում մասին գրեմ։ Քո ամենասիրելի ուսուցչի մասին։ Գիտեմ։ Ուղղակի չեմ կողմնորոշվում։ Ահա թե ինչ։ Այսինքն մինչև հիմա դու չես գտել, թե ով է քո ամենասիրելի ուսուցիչը։ Տարօրինակ է։ Ավարտական դասարանում այսպիսի բան առաջին անգամն եմ տեսնում։ Ինչ արած։ Մտածի։ Գրիչ կա տղի։ Առաջ հարցը դրված էր սենց։ Ես կներեմ Շողիկին, թե չէ։ Իսկ հիմա հարցն ուրիշ կերպ է դրված։ Շողիկն ինձ կների ոզնու համար, թե չէ։ Անպատկար։ Դուրս։ Պատկար։ Անջասկարակ։ Տգետ։ Հանուխեղ։ Դիմաշ։ Էս ինչ պիտի գրած լինի, որ սա իրեն էսպես կորցրել է։ Ախր անուղեղը Անահիտի հետ ոչ մի կապ չունի։ Անահիտը մեր դասարանի ամենախելոք աղջիկն է։ Ուսուցիչները նույնիսկ ամաչում են բոլորիս հետ հավասար նրան դաս հարցնել։ Հիմա Հակոբը կկանգնի։ Վերջ տվեք, Տիկին Չարյան։
Դուք իրավունք չունեք իրան վիրավորելու։ Իսկ նա ունի? Նա ունի? Նա ձեզ չի վիրավորել։ Իսկ սա ինչ է? Սա ինչ է? Խոզությունը ի՞նչ է։ Իբր շատ մեծ հերոսություն է արել, դեռ հպարտ-հպարտ ցույց է տալիս ու հարցնում է սա ինչ է։ Ինչ պիտի լինի։ Խոզություն։ Դա ճշմարտությունն է։ Լռիր! Դուք մանկավարժ կոչվելու իրավունք չունեք։ Ուրիշ գնացողներ, մտածեք գուցե կան։ Այո, կան։ Շարունակեք։ Շուտով զանգը կհնչի։ Ոնց կուզենայի ես էլ նրանց պես կարողանայի վեր կենալ ու գնալ։ Բայց գիտեմ չեմ կարող։ Չեմ հասկանում, թե ինչու չեմ կարող։ Միայն չկարողանալս գիտեմ։ Նայում եմ նստածներին։ Տեսնես սրանք գիտեմ, որ իրենք ոչնչություն են։ Ինձ են ասում գեղամիստրուկնա։ Բա դուք ով եք։ Չէ, ես չեմ կարող։ Ինձ լավ ատեստատ է պետք։ Ես նպատակներ ունեմ։ Գրավորի մասին բոլորը մոռացել են։ Մենակ Գեղամն է շարունակում գրել։ Էլ ոչ մեդալ մնաց դասարանում, ոչ էլ մեդալի տեխնացու։ Գեղամը հաշիվ չի, նրա մեդալը սարկած է լինելու։ Նա անայտի հարցը հաստատ կդնի հեռացմանը։ Մինչև քթից չբերի չի հանգստանա։ Հաստատ Արթուրին, Շողիկին, Հակոբին կնության չի թողնի։ Մինչև ծնկաչոք ներողություն չխնդրեն։ Վերջ։ Հիմա նա Անահիտի թշնամին է։ Քաջությունս չի հերիքում, որ ես էլ գնամ։ Ուֆ, տեսնես մաման երբ ինձ պիտի ամուսնացնի, որ լողամ ոսկու ու ադամանդների մեջ ու մոռանամ իմ անզորությունը։ Տեսնես ես Հասուն ինչ է մտածում։ Դասարանի առաջին գեղեցկուհի եմ կոչվում։ Ումա պետք։ Եթե Անահիտի փոխարեն ես լինեի իմ հետևից որևէ մեկը կգար։ Չէ, ոչ ոք։ Իսկ Անահիտի հետևից գնացին։ Պարզվում է արտաքինը ոչ մի նշանակություն չունի։ Իսկ ինչ ունի։ Շարադրություն ա գրել Չարյանի մասին, իմ ամենասիրելի ուսուցիչը։ Դու ավելի լավը գրեիր քո սիրելի մայրիկի ու նրա խրտվիլակի մասին։ Կարող է կարևոր զանգա։ Կարևոր չի։ Շողիկ, շողիկ։ Թող չհամարցակվես ոզնի քիթիկ։ Շողիկ։
Ես պահանջում եմ Տիկին Վարդանյան։ Այդ աղջիկը պետք է հեռացվի դպրոցից։ Այնքան վիրավորական էր, որ պահանջում եք հեռացնել։ Դուք չեք պատկերացնի։ Չեք պատկերացնի, ինչ խոսքեր է նա գրել իմ հասցեին։ Անահիտ Ազարյանը պետք է պատժվի։ Պիտի հասկանա եւ մնացածը նույնպես, որ չի կարելի վիրավորել եւ նվաստացնել ուսուցչին։ Ինձ թվում է դուք ուրիշ աշակերտի մասին եք խոսում։ Հավատս չի գալիս։ Անահիտ Ազարյանից անկարելի է նման բան սպասել։ Նա դպրոցի լավագույն աշակերտուհին է։ Ձեր առարկայից հնարավոր է։ Իմ առարկայից շատ ուրիշ լավագույններ կան։ Դուք պետք է պատժեք նրան։ Սա այսպես թողնել չի կարելի։ Չէ, վաղը չեն հույսոր նա ձեր մասին այսպիսի բաներ կգրի։ Ափինյանի, Սահակյանի, բոլորի։ Լավ, տվեք կարդամ այդ շարադրությունը, տեսնեմ ինչն է ձեզ այդպես վրդովեցրել։ Տվեք։ Չկա, պատռել եմ։ Պատռել եք։ Հա, տատուլ, ճղեց ու շպրտեց։ Լավ է արել։ Շատ լավ է արել։ Թևերը կանթեց կողքերին, համար 1 մարտական պատրաստության դրություն։ Մնում ակոճակը սեղմի ու հրթիռները օդ կբարձրանան։ Տատ, չհասկացա, հիմա դու ում կողմից ես։ Ուսուցչի։ Դասատուն ձեզ համար անքուն գիշերներ լուսացնի։ Դասատուն մորպես ձեր մասին մտածի։ Դասատուն ձեզ խելք սովորեցնի, շնորհք սովորեցնի, իսկ դու կանգնեք, թե դու ուսուցիչ չես։ Դա այդ մարդկություն եղավ, հա։ Աշակերտն ով է, որ ուսուցչին նկատողություն անի։ Աշակերտն ինչ է, որ ուսուցչին ասի, աչքիդ վերևը հոնք կա։ Արդեն օդում են։ Մենք էլ ենք ուսուցիչ ունեցել։ Ուսուցիչներին տեսնելիս ճամփեքս փոխում էինք։ Ծակերն էինք մտնում։ Իսկ դուք Եթե մի քիչ էլ այսպես շարունակվի, Տատուլյան իմ ու Կարինեի ձեռքից կբռնի ու քարշ կտա դատարան։ Ինչ եք գլուխներդ կախ լուր գնում։ Ծաղկամանում պահածաղիկ եք դարձել։ Աստված չանի մի քամի կպչի, մեկը ծուռնայի կամ մեկը թեթու խոսք ասի, գլուխներդ կորցնում եք։ Մարդը պիտի ամենամութ մտնում էլ լույս փնտրի ու գտնի ու ժպիտով դիմավորի դժվարությունները։ Պապի Հակոբը կարողանում է շփիտով դիմավորել, նա կամքի ուժ ունի, գիտի ով է ինքը, գիտի ինչ է ուզում։ Իսկ ես ինչ, կամքս խտացրել եմ բռունցքներից մեջ, ես չեմ կարողանում։ Չեմ կարողանում է, բառապաշարիդ միջից կհանես, եղավ։ Ինչը, հեչ, ասում եմ գնանք հիվանդանոց։ Հոգեբուժարան։ Չէ, Սահակյանի մոտ, վերջին անգամ մի շաբաթ առաջ ենք մոտը եղել։ Սիրուն ոտքեր ունել։ Սիրունը կարևոր չի։ Հասմիկն էլ է սիրուն, Կարինեն էլ։ Կարևորը ով է, ինչ խելքի տեր է։ Ուրեմն մինչև օրվա ավարտ կհասցնեք այդ գործը քննարկել եւ կզանգեք ինձ։ Ուրիշ հարցեր կան։ Ամեն ինչ բարձ։ Դե ազատ եք, շնորհակալություն։ Արդ։ Աշխարհում լավն է, շատ թե վատը։ Ինձ Այնշտեյնի տեղն է դրել։ Լավը։ Դե ապացուց։ Հակոբ գլուխս կուռի, համել երկար կտևի։ Դավիթի պես ախպեր ունես իրան հարցրու։ Ախր Արտուր, դու ամեն ինչում առաջնորդվում ես բռնցքամարտի կանոններով։ Ամենակարևոր գործոնը անսպասելիությունն է։ Զախով հարվածում ես, հետո ամենակարևոր պահին աչով անսպասելի հարվածում ես ու
Բոլոր հարցերը լուծված է։ Բայց բռնցքամարտ ու կյանքը ինչքան էլ իրար նման են, իրենք միևնույնն են, նույնը չեն։ Ինչի՞։ Որովհետև կյանքում անսպասելիությունը ոչ թե հարցեր է լուծում, այլ դրանք ավելի է խճճում։ Դավիթն ինչպես միշտ ճիշտ է։ Օրինակ ոզ նումերի դեպքը։ Անսպասելի հայտնվեց դպրոցում։ Շողիկն անսպասելի մեզ տեսավ կաֆեյում։ Հիմա ամեն ինչ խճճվել է իրար։ Ես չեմ պատրել, բակ երեխեքն են փսկացրել։ Ախր Լևոն, այս որի՞րդ անգամ է։ 4-րդ թե 5-րդ անգամա քո գնդակը ծակվում է։ Այդ գնդակը ես քո համար եմ առնում, ոչ թե բակի երեխեքի։ Այդ աբսենտ ուր է։ Ցավալի է։ Եթե մանկավարժների ընտրությունը տային աշակերտներին, հիմա դպրոցում ոչ մի վատ մանկավարժ չէիր գտնի։ Դասաժամեր չէին ունենա, ավտոմատ դուրս կմնային դպրոցից, նույնն էլ բուհերում կլիներ։ Հիանալի բան կլիներ։ Ու դպրոցը կհամալրվեր միայն բարձրորակ մասնագետներով։ Ինձ թվում է այդ ուղակի ֆանտազիա է։ Երեխաներն ընտրեն ուսուցիչներին։ Հայաստանում նման բան երբեք չի լինի։ Ինչու՞։ Դե որովհետև ուսուցիչներն այնպիսի բողոք կբարձրացնեն, որ վատերն են ավելի շատ, թե լավերը։ Կարծում եմ լավերը։ Իսկ հիմա գնացեք տուն, հետո կխոսենք։ Աշխատանքի մեջ է։ Մամ, կներես էլի, որ եկանք, ուղղակի այնպիսի վիճակում ենք։ Հիմա Չարյանը կսկսի հետապնդել մեզ, քննությանն էլ չի թողնի։ Ստեսություն։ Շատ էլ լավ կանի։ Մարդն իր վերնագիրն է ասում։ Դուք էլ գրեք ձեր սիրելի ուսուցչի մասին։ Ինչ եք իր մասին գրում։ Դուք ուրիշ դասատուի մասին գրեցիք, Չարյանն էլ եկավ ձեռքներիցդ բռնեց, թե չէ որ չէ իմ մասին պիտի գրեք, հա։ Հա, տատ, հա։ Իրա մասին չեն գրում, գնահատականը ցածր է դնում։ Հայ, ես էլ հավատացի։ Դուք խոսելու տեղ չունեք։ Դուք կեղծավորություն եք անում։ Չարյանին եք գովում, հետո էլ մեղադրում եք իրեն։ Կկուն ինքն է հոտած։ Մեղքը բնի վրա է դնում։ Տատուլ, բայց մայրիկի արև։ Զզվացրեցիր հա մայրիկի արև։ Այսօր դասարանում քանի հոգի էիք։ 14։ 14։ Ահա, հանած Շողիկ, Արթուր, Արևիկ, Հակոբ, Անահիտ։ Հա? Այդ 9 հոգիդ ականջներդ կախ գցած նստեցիք, հա? Ինչի դուք էլ դուրս չեկաք, հա? Չարյանը ձեր գլխին ինչ էլ անի, քիչ է։ Բակարքին մարդը կթողնի, որ իր աչքի առաջ ճիշտը սուտ հանեն, սպիտակի վրա սև գցեն, հա? Երեխա, ձեր կաշվի մասին եք մտածում, ձեր գլուխը ցավի մեջ չգցելու մասին։ Բա այն լպստացը ինչ էր անում։ Գեղամը։ Հեն կշտացար։ Բայց նեն սոված չէի։ Երանի ես էլ մի օր հարստանայի, սրան հանձնարարություն տայի, հետո տանեի ռեստորան դեմը պիցա դնեի, ուտացնեի ու ասեի. Ահա, էս է քո վարձը։ Կերար, կշտացար։ Սպասի։ Մանրը պետք չի, մեզ սուրճ բեր։ Մեջքը 7 տակ ծռեց։ Չնայած խի չի ծռի, որ 20,000 ավել եմ տվել։ Ինչի մեջ ծրելը վատ բան է։ Որ մեծանամ ես էլ եմ մատուցող դառնալու։ Չէ, կամ էլ օլիգարխի թիկնապա։ Համար ենք վարժություն ես անում, համ առողջությանը տա լավ, համ էլ գրպանի։ Գրպան ասեցիր, հիշեցի։ Էս էլ քեզ։ Ապրես։ Այս գործի համար կարար 200 տար։ Քծիպ, հերը հաստատ ավելի շատ կտար։ Սուրճը խմենք դուրս կանք, անհամբեր եմ։
Չմնա էլի։ Սևագիրն է։ Դուրս գալուց եմ վերցրել։ Գրածս չպատրեք։ Խնդրում եմ կարդացեք մինչև վերջ։ Գիշերը, երբ մենակ կլինեք ինքներդ ձեզ հետ, երբ մենակ կմնաք ձեր խղճի հետ։ Մենք սիրելի ուսուցիչներ շատ ունենք։ Դուք երևի չգիտեք, թե մենք ինչքան ենք հարգում ու սիրում Տիկին Վարդանյանին, մեր տնօրենին, պարոն Հակոբյանին, պարոն Գրիգորյանին, մեր նախկին դասղեկին, պարոն Սահակյանին, որին հերթով այցելում ենք հիվանդանոց։ Պարոն Սահակյանին տեսակցության են գնում եւ հին աշակերտները եւ նորերը։ Գալիս են խորհուրդ հարցնելու, գալիս են սիրտ բացելու, թեթևանալու, իրենց օգնությունն առաջարկելու, բարի խոսք ասելու կամ բարի խոսք լսելու։ Ձեզ մոտ եկել են, ձեզ մոտ գալիս են։ Սերը սա է, ոչ թե շարադրությունը, ոչ թե կեղծիկ խզբզոցը, որ գրում ենք գնահատականի ու ձեր աղմուկ աղաղակից գլուխներս հեռու պահելու համար։ Դուք մեզ գրել եք տալիս ուրիշներին ցույց տալու համար։ Տեսեք իմ աշակերտներն ինձ ինչքան են սիրում։ Մի արեք, Տիկին Չարյան։ Հավատացեք, կես քայլային կողմ այդ նույն աշակերտները ծիծաղում են ձեզ վրա։ Սիրուն արժանանում են, Տիկին Չարյան, ոչ թե մուրում։ Սիրելի լինելու համար պետք է արդար լինել։ Հետո հիշեցրել էի մի դեպք։ Գարուներ դասարանի բոլոր պատուհանները բաց էին, Արևիկն էլ դրանցից մեկի մոտ էր նստած։ Հանկարծ վեր թռավ տեղից ու սկսեց գոռալ փշտ։ Չարյանը դասը ընդհատեց ու Արևիկին դուրս հրավիրեց դասարանից, որովհետև ինքը դաս էր պատմում, իսկ իրեն ընդհատել էին։ Արևիկը փորձեց բացատրել պատճառը, բայց Չարյանը չլսեց, որովհետև Չարյանը լսել չգիտի։ Այդպես էլ գրել էիր։ Համամ, պարզվեց Արևիկի բղավոցների պատճառը ջնջղուկի ձակն էր։ Ինքն էլ տեսել էր ու ճչացել։ Ինչ հետևանք էլ որ ունենա այսօրվա դեպքը, չընկճվես։ Դու գրել ես այն, ինչ որ ոչ մեկը չէր համարձակվի ասել, որտեվ ճշմարտությունը չի կարող պարտվել։ Ուզում եմ հիշեցնել երկրորդ դեպքը։ 2 տարի առաջ էր։ Մարտի 8-ի արդիվ շարադրություն եք տվել։ Իմ մայրիկը։ Արամը գրել էր 2 տող։ Ես այնքան եմ սիրում մորս, որ չեմ կարող բառերով արտահայտվել, որովհետև սերը բառերով չի, կներեք, այսքանը։ Հիշում եք դուք ինչ ասեցիք։ Միթե սա շարադրություն է, բացականչեցիք դուք։ Ոչ, պատասխանեցինք մենք։ Դուք սովորեցրել եք մեզ գոռոցով հաստատել ձեր բոլոր ասածները։ Այնպես էիք վարժեցրել, որ քիչ մնաց Արամն էլ բղավի մեզ հետ։ Բայց դու ես հիշում ես։ Հա, փոքր ենք։ Շողիկից ինչ կա։ Ոչ մի բան։ Շոշփորեց ուղարկեց ոզնուքի տիկի մոտ։ Գեղամն ու Հասմիկն են հաշտվել։ Տատ Գեղամը չէր կարող վեր կենալ ու գնալ դասից Անահիտի ու Հակոբի հետևից։ Ու նույնն էլ Արտուրի։ Գեղամը կռված է նրանց հետ։ Հասկացի։ Իսկ որ կռված չլիներ, կգնար։ Կգնար։ Համաձայն չեմ, բայց լռում եմ։ Չէր գնա, Հասմիկ աղջիկ, չէ։ Գնացողը կռված, չկռված մեջտեղ չէր գցի։ Կվերկենար կգնար, որովհետև գնացողը ոչ թե գնացողի համար է գնում, այլ իր համար, իր խղճի համար։ Գեղամին ոտքից գլուխ մուր է սարքում, թե իմացավ հետը հաշտվել եմ, ավելի կոգևորվի։ Կարծում եք մենք այսքանը չենք հասկանում, դուք հələ նոր եք սկսում։ Դեռ այնքան բան կտեսնեք, ինքներդ էլ հետագայում արդեն կհասկանաք ով է, ով ինչ է, իրենից ինչ է ներկայացնում, այնպես որ այդքան շուտ մի հավատա աղջիկ ջան, մի հավատա։
Էդ ինչ ես տենց խորացած կարդում։ Մեր դասարանի աղջիկներից մեկի օրագիրն է։ Գնահատականների վրա ես ծիծաղում։ Չէ, տատ, ես ուրիշ օրագիր է։